Տիրոջ հանրով ողջունում եմ ձեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը ձեզ պահապան։ Հիմա ես ուզում ձեզ հետ կարևոր մի հարցի մասին խոսենք, հնարավոր է, ոմանք մատների արանքով են նայում, բայց այսօր մեր փրկության կամ կորուստի հետ է կապված այս հարցը։ Հիմա ուզում եմ հարցով նախ ամեն մեկիս հարց տամ, ինչով ես կապված։ Գուցե շատերս կապված ենք, բայց չգիտենք, որ կապված ենք եւ ինչի հետ ենք կապված։ Եվ մարդուս իրտե խափեբա է, հնարավոր է մեկը կարծի, թե Աստծո հետ է կապված, բայց այդպես չլինի։ Նմանապես մարդուն չթվա, թե Աստծո հետ է կապված, բայց իրականությամբ մեջ նա սրտե Աստծո հետ է կապված։ Կան կապանքներ, որոնք տանում են դեպի կորուստ, կան կապանքներ, որոնք մարդուն փրկության են տանում, փրկության հետ են կապում եւ երկինք են տանում։ Ուրեմն նախ ես ուզում եմ մի քանի համար հիշենք, Աստծո սիրուց սկսենք եւ այդ կապանքը, որ ուզում եմ ներկայացնել, հենց սերն է, որը կապանքների միջի ամենահզոր կապանքն է, թե դրական, թե բացասական։ Նախ Աստծո համար ասենք, 3:16-ում Հովաննու ասում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց, որով որ հավատա չկորցվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն Աստված սիրեց, սիրով կապեց մեզ հետ իրեն, եւ այդ սերը զոհողություն էր ուզում։ Նա զոհեց իր որդուն, այսինքն սերը չլիներ, իր որդուն չէր զոհի։ Սերը չլիներ, այդ քայլին չէր գա Աստված, բայց այդ սերը, որ նա սրտի մեջ էր, կապեց մեզ իր հետ, եւ այդ կապը Աստծուն ստիպեց, այդ սերը ստիպեց, սիրո կապը ստիպեց, որ նա քայլ անի։ Եվ Հայտնության 1:5-ում էլ Տեր Հիսուսի մասին է խոսում, որպեսզի ժամանակ շահենք, չեմ ուզում ամբողջը կարդալ, խոսում է նրա մասին, որ Տերը մեզ սիրեց եւ մեզ իր արյունովը լվաց, կամ իր կյանքը տվեց մեզ, որ մեզ փրկի։ Այսինքն պատճառը, որ Տերը իր կյանքը տվեց, այսինքն սերն էր, ստիպեց Տեր Հիսուսին իջնի աշխարհ եւ մեզ հետ կապվեց, այո, ինչպես Հայր Աստված սիրեց մեզ, այնպես էլ Տեր Հիսուս սիրեց մեզ եւ իր կյանքը տվեց եւ իր կյանքով մեզ փրկեց։ Նաև ուզում եմ Գաղատացիներ 2:20-ը կարդալ, սա սիրո զորությունն է, այսինքն սերը այնպիսի զորություն ունի, որ անգամ Աստծո վրա է ազդում, քանի որ սիրով կապվեց մեզ հետ, այդ սերը Աստծուն բերեց աշխարհ, սենց ասած, ծրագիր դրեց աշխարհի հետ։ Եվ Գաղատացիներ 2:20-ում այսպիսի խոսք կա, ասում է Պողոս առաքել, ասում է, «Եվ կենթանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս կենթանի է ինձանում, որ ինչպես որ հիմա կենթանում եմ մարնով, Աստծո որդու հավատքովն եմ կենթանը, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց»։ Նորից ցույց է տալու սիրո ազդեցություն, սիրո կապը, ինձ սիրեց եւ իր կյանքը, այսինքն ոչ թե մենակ մենք պետք է այսպես խոսենք, այո, սխալ չի, որտեղ Աստվածաշունչ ասում է, Աստված մեզ սիրեց, նաև այստեղ հետաքրքիր է Պողոսի մոտ, ինձ սիրեց, իր կյանքը ինձ համար մատնեց։ Ամեն մեկս պետք է այս հավատք ունենանք, որ այո, ինձ սիրեց։ Հիշում եմ տարիներ առաջ 80-ական թվականներին, երբ որ նոր լսեցի Ավետարանի խոսքը, մի քրիստոնյա այսպիսի հարց տվեց ինձ, ասեց, եթե աշխարհ միայն դու լինեիր մեղավոր մարդ, բոլորը արդար լինեին, միայն դու լինեիր մեղավոր, արդյոք Աստծո որդին գար քեզ համար զոհվեր։ Ես էլ այսպես մտածեցի, ոնց որ դե Աստծո որդին մենակ իմ համար, ես ով հելա, որ ինձ համար իշնի աշխարհ, խաղ խայտառակ դառնա, զոհի, ասի ոչ, եթե միայն ես լինեի մեղավոր, չէր գա։ Բայց նա ասեց, ոչ, կգար, կգար, եւ միայն դու լինեիր մեղավոր, հենց քեզ համար էլ կգար եւ կզոհվեր։ Որ քեզ պետք է, այստեղ հենց Պողոսը սա է ասում, որ ասում է,
որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Այո, ամեն մեկը պետք է այս դավանություն ունենակ, այս հավատքն ու դավանությունը, որ ինձ սիրեց եւ ինձ համար իր կյանքը մատնեց Աստծո որդին։ Սա սիրո զորություն է, պատկերացնում ես, մենք փոքր ենք երևում, բայց հզոր Աստված, Աստծո որդին հզոր թագավոր վիճակից իջավ։ Ես թեկուս Պողոս ասում է, ինձ համար, եթե միայն Պողոս լիներ, մեղավոր էլի տերը կգար, եթե ես լինեի, դու լիներ մեղավոր աշխարհի եւ կգար տերը իր անձը զոհելու, որ քեզ փրկի, փրկի կորուստից։ Եվ հետաքրքիր է նաև սիրո զորության մասին, հնարավոր է մենք չենք պատկերացնում սերը ինչ է, ինչ եղավ, որ խորը մտածենք, եթե սերը Աստծուն քաշեց, ինչ ցրեց, ինչ մեծ ուժ ունի, որ կարող է Աստծուն բերել ցած։ Եվ անգամ ոչ թե ցած իջավ, ուղղակի շրջելու մեզ հետ կամ ինչ-որ խնջույքների մասնակցելու մեզ հետ, այլ զոհվելու, զոհվելու իր կյանքը դնելու, ցավեր տեսնելու։ Եվ հետաքրքիր մի վկայություն կա երկերկոցի մեջ էլ, 8-ի 6-ում այսպիսի վկայություն կա, ասում է երկրորդ մասը, որովհետև մահվան պես զորավոր է սերը, դժոխքի պես ամուր է նախանձը։ 7-րդ իհարկե խոսքում ասում է, շատ ջրերը չեն կարող հանգցնել սերը և գետերը նրան չեն կարող ընկնել։ Հետաքրքիր վկայություն է։ Եվ այո, մենք տեսնում ենք, որ ինչ հետևանք է թողնում սերը, և այո, համոզվում ենք, որ սա ճիշտ վկայություն է, մահվան պես զորավոր է։ Մահը, որ գիտեք, միայն Տեր Հիսուսն է մահվանը հաղթել։ Մահը ինքամ զորավոր է, որ ամբողջ աշխարհը խոնարհվում է նրա առաջ։ Բայց Տերն է իհարկե հաղթում, որ հիշեցնում է, որ մահից ազատողը Տերն է, բայց սիրո ուժի մասին է ասում, մահվան պես զորավոր է։ Ասենք մենք մեր կյանքում էլ շատ տեսնենք, երբ որ մարդը սիրում է, հանուն սիրո կարող է մահի էլ գնալ։ Ոչ մի բան չի կտրում նրան ինչ-որ ճանապարհից, եթե սեր կա, թե դրական, թե բացասական, մահվան պես զորավոր է։ Սակայն ես ուզում եմ հիմա խոսել երկու տեսակ սիրո մասին, ուշացում դարձեք, կա դրական սեր, կա բացասական, այսինքն դրականը որն է, բացասականը որն է, այսինքն սերը սեր է, բայց սեր կա նայած ինչ է սիրում, բացասական նկատի ունենք այն իմաստով եմ ասում, նկատի ունեմ այն, որ կարող է մարդուն տանել դեպի բացասական կյանք, տանել դեպի կորուստ, տանել դեպի կործանում, դրականը սա, որ մարդուն կարող ազատել, նայած ինչ ես սիրում կամ ումն ես սիրում, որ այդ սիրո պատճառով դու գնաս դեպի լավը, գնաս դեպի դրական կոմը, դեպի կյանք, հավիտենություն կամ սիրես հակառակ այն բաները, որոնք կարող են քեզ տանել դեպի կործանում։ Ուրեմն 3:19-ում Հովանու Տերը ասում է, լույսը եկավ աշխարհ, և դատաստանը սա է, որ լույսը եկավ աշխարհ, և մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան թե լույսը, որտեղ նրանց գործերը չար էին։ Այսինքն Տերը խոսում է, դատաստանի տակ ընգնեն մարդիկը, դատվեն, կործանում գնան, ովքեր, որոնք որ լույսը, խավարը լույսից ավելի սիրեցին։ Այսինքն ինչ է նրանց դժբախտությունը, ուշացում դարձեք, հենց սերն էր դժբախտությունը։ Որոշ տեղ սեր ու երջանկացնում է շատ տեղերում, բայց այս մարդկանց համար դժբախտություն է սերը,
խավարը ավելի սիրեցին։ Որտեղ նրանց գործերը չար էին։ Չարությունը սիրեցին։ Պետրոս առաքյալը իր թղթում նորից հետաքրքիր վկայություն է տալիս այդ սիրո մասին, որ մարդիկ ավելի են ուշացում դարձեք, ինչի հետ է համեմատում, նաև շատ բան կա գրած, ասենք մենք ուզում ենք սիրո հարցնանք, ասում եմ որոշ մարդկանց համար, Պետրոս շիտակ ճանապարհ թողած մոլորվեցին Բեովրան Բաղամի ճանապարհին հետևելով, որ անիրավության վարձը սիրեցին։ Անիրավության վարձը սիրեցին, դրա համար ինչ կատարվեց, նրանք մոլորվեցին Բեովրան Բաղամի ճանապարհով, կործվեցին, կործանվեցին։ Վարձ սիրեցին, անիրավության վարձ սիրեցին։ Հիմա էլ մենք տեսնում ենք շատերը անիրավության վարձ են սիրում, հենց կաշառքը, կոռուպցիան, անիրավության վարձ է, խաբեության միջոցով փող աշխատելը, մարդիկ շատերը վարձ են սիրում, հարստություն են սիրում, բայց այդ հարստության հասնում են անարդար ճանապարհներով, սիրում են։ Դրա համար ասում, հնարավոր է մեկ ասես, Աստծո սիրում եմ, բայց եթե կա սեր անիրավության վարձի հանդեպ, չկարծի Աստծո սիրում է։ Օրինակ Հովանու թղթի մեջ, առաջին թղթի մեջ, առաջին թղթի երկրորդ գլխի մեջ, ասում է, մի սիրեք աշխարհը և ինչ որ աշխարհի մեջ է, որտեղ ով որ աշխարհ սիրի, խորսեր է նրանում չկա։ Գուցե մեկը մտածում է, համ Աստծուն է սիրում, համ աշխարհն է սիրում, բայց կտրուկ տարբերություն է դնում Հովանեսը, ասում է, որ եթե մեկը աշխարհը սիրում է, չի կարող Աստծուն սիրել, մի խափվեք։ Եթե մեկ աշխարհը սիրի, երկուսի տասնությունը, հորսերը նրանում չէ, որտեղ ամեն ինչ որ աշխարհում է, մարմնի ցանկություն, աչքերի ցանկություն և այս կյանքի անբարտահանություն, հորից է չէ, այլ աշխարից է։ Աշխարհն էլ է անցնում, և նա ցանկությունն էլ, բայց Աստծո կամքը կատարող մտնում է հավիտյան։ Ուշացում դարձեք, սերը քաղցր է ընդհանրապես։ Կյանքի ամենա, այսինքն արժեքավոր երևույթը կամ գործողությունը կամ դետալը, ինչ ուզում ենք անվանենք, սերն է։ Սերը քաղցր է և եթե մի մարդ ունենա թեկուս շատ բան, հարստություն, մեծ հարստություն, թեկուս պաշտոն, թեկուս շրջապատ, ընտանիք, բայց եթե սեր չունենա, նա կյանքից, իր կյանքից հաճույք չի առնի, նա իր կյանքից համ ու հոտ չի առնելու։ Դրա համար առականցում ասում է, ավելի լավ է քիչ բանը տան մեջ, բայց սիրո ներկայությամբ, սիրո հետ միասին, քանզ թե շատ բան, զվարանքներ, հարստություն, բարձրարք տներ և այլ առանց սիրո։ Լավ է քիչը սիրով, որտեղ թեկուզ աղքատ է լինես, եթե սեր կա տան մեջ, երջանկություն կա այդ տան մեջ, բայց եթե մարդը հարուստ է, հաճախակի մի օրինակ եմ բերել, նորից ուզում եմ հիշենք, որ մի մարդ ունի մի քանի ատուն, երկու-երեք հարգանի տուն, կինը այդ ամբողջ չէ կարծես վայելում է, մի օր, այսիք ոչ թե մի օր, միշտ կարծես տեսնում է կինը տխուր, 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 հարցում է, ինչ ես տխուր, այ կին, ով ա քեզպես ապրում, քո ուզածը ուտում ես, քո ուզածը հագնում ես, սենց տներ ով ունի, որի մեջ դու ման ես գալիս, վայելում ես, քեզ տանում եմ աշխարհի տարբեր կոմերը, ոնց ասած տուրիստական ճանապարհով, որ դու տեսնում ես, երկիրներ ես տեսնում, ազգեր մեջ ես ման գալիս, ասում է, թող այդ ամենը չլինի, մեկ բան եմ ուզում քեզ, ասում է, ինչ, ասում է, սեր,
Ճիշտ է, դու ինձ շատ լավ ես պահում, բայց դու ինձ չես սիրում։ Ամուսին ասում է, այ, այդ բանը չի եղավ, դա ուրիշի համար է։ Սերս չեմ կարող քեզ տամ։ Ինչ ուզում ես դու այդ կնոջը, երջանիկ չէ։ Եվ Աստծո խոսքը այստեղ նույն ապացուցում է ճշմարտությունը։ Եթե մի տան մեջ սեր չկա, խաղաղություն չկա, ուրեմն այդ երջանկություն էլ չկա։ Լավ է, քիչ է սիրո հետ միասին։ Ուրեմն տեսնում եք, որ այո, աշխարհի մեջ ամենաթանկը, ամենաարժեքավորը, ամենա, ասենց ասած, հաճելի սերն է, բայց զարմանում ես այստեղ, շատ վաղուց մի երգ է գրել, չիմացա այդ երգի ինչ արեցի, այս համարների ձելնելով, տիրոջ խոսք ձելնելով, այդ երգի մեջ այսպիսի արտահայտություն կար, աշխարհ, աշխարհ, անգամ քո սերը դժոխք է տանում, ասենք քո ամենալավ, լավ, քաղցր բանն էլ, որ մարդուն կորուստ է տանում, էլ քո ինչով զմայլվեմ, աշխարհ, էլ քո ինչը գրավի ինձ, ամենաթանկը սերն է, սերն էլ է մարդուն կործանում, որ աշխարհը սիրի կործանվելու է, աչքերի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս կյանքի անբարտավանություն, ահա աշխարհի սերը, սեր կա, բայց կործանարար է, Հովանու 12-րդ գլխում էլ 42-րդ եւ 43-րդ խոսքերում այդ ժամանակվա իշխանների, այսինքն Իսրայելի իշխանների մասին է խոսում, ասում են նրանք տեսան իրոջ գործերը, հավատացին, բայց ցույց չտվին եւ դեպի Տերը չգնացին այդ իմաստով, այլ որտեղ վախենում էին, ասում են, եթե մենք գնանք, այդ բաների դուրը չեն գա, փարսեցիների, մեր քահանաների եւ ղեկավարների դուրը չեն գա, եւ մեզ ժողովանից դուրս կհանեն։ Բայց ինչու էին այդպես մտածում, որտեղ ասում է, նրանք մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան Աստծո, այսինքն նորից սերը եկավ իրենց խանգարեց, մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան Աստծո փառքը, հավատացին, շատեր ասում են, հավատա, այո, ճիշտ է, որ հավատաս, բայց հավատքի հետ միասին պետք է մարդը սիրո հարցը լուծի, շատերը կան, հավատում են Տեր Հիսուսին, բայց չեն սիրում Տեր Հիսուսին, թեկուզ հավատում են, Սատանան էլ է հավատում, գիտեք, թե Սատանան չգիտի Տեր Հիսուսը խաչվել է, եկել աշխարհ, նրա դևերը, գիտեն, հավատում են, աչքով են տեսել, ոչ թե հավատում են, այլ գիտեն, բայց փրկություն չունեն, որտեղ նրանք անօրնությունը սիրեցին, անիրավությունը սիրեցին, նման մարդիկ էլ կան, թեկուզ գիտեն Աստծո ճշմարության մասին, բայց բաղամինման անիրավության վարձքը սիրեցին, կաշարքը սիրեցին, գողությունը սիրեցին եւ այլն, անիրավ օրենքները հնարեցին, սիրեցին, անիրավությամբ հարստանալ կամ անիրավության այս աշխարհի երեսի վրա մի քիչ թափառեն, որտե փողը չլինի, ոնց կթափառեն, աշխարհ տենող մարդիկ են դառնում, գիտես ինչ, Ֆրանսիա էլ գնացին, Անգլիա էլ, չգիտեմ, Ամերիկա էլ, կարևոր շեշտվող երկիների ամեն մեկում էլ նրանք եղել են, կարծես թե դե կերակուրը վայելել են եւ այլ եւ այլ, բայց դա ինչքամ է մնալու, ուրեմն տեսնում եք նորից անգամ ասում աշխարհի, այսինքն մարդկանց փառքը ավելի սիրեց, սերը միշտ խանգարող է, սերը միշտ խանգարող է, եթե դետալը բացական է, դրականում ասենք խոսենք իհարկե հետաքրքիր մի վնաս նաև սիրո վնասներից, բացական սիրո վնասներից եմ ուզում կարդալ, որ շատ սարսափեցնող է, վախեցնող է, Երկրորդ Թեսալոնիկեցի 2-րդ գլուխ 8-ից 11-ն եմ ուզում կարդալ, որտեղ շատ է, վերջին օրերի մասին, հենց մեր ժամանակների մասին է խոսում, որտեղ վերջին օրերը մի 2 տարի չի, 3 տարի չի, շատերը վերջին օրերը միայն համարում են Հիսուսի
գալուստից առաջ, երկրորդ գալուստից առաջ կամ հապշտակությունից առաջ կամ այս այնքանը ռելեսը մենքն էլ համարում ենք վերջ հապշտակությունից հետո։ Սակայն Հովել Մարկան երբ որ խոսում էր վերջին օրերի մասին, այն նշանը որ հոգին թափեց Աստված իր ծառաների եւ ահախիների վրա, մարդիկ զարմացած են եւ ասում սրանք հարբած են գուցե։ Բայց Հովելը, ապա Պետրոս ասես, սրանք հարբած են, սա այն խոսքն է, որ վերջին օրերում այսպիսի երևույթներ կնես, որպես վերջին օրեր, այո, վերջին 2000 ամյակ վերջին օրերը հաշվում Աստու առաջ, եւ այս օրերը ավելի վերջին օրերի վերջն են։ Ուրեմն ինչ է խոսում վերջին օրերին, երբ որ վերջին գազանի վերջին գլուխը կգա, եւ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատկեցնե իր բերանի հոգով եւ կխափանի իր գալստյան հայտնությունով, որի գալը սատանայի ներգործությունից է ամեն զորությունով եւ սուտ նշաններով եւ հրաշքներով եւ անիրավության ամեն խափելություններով կորուսյալների մեջ, հետո քրքիրա, կորուսյալների մեջ, ոչ թե փրկվողների մեջ։ Մագնիսի նման քաշելյա կորսվողներին դեպի իրեն։ Կորուսյալների մեջ պատճառը ինչու, ինչու թողեց Աստված, որ սա կործանի։ Ասում է, փոխանակ նա, որ ճշմարության սերը չընդունեցին, որ ապրեն, եւ նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկեն նրանց, որ հավատան ստին, որ դատապարտվեն ամենքը, որ չհավանեցին ճշմարությունը, բայց հավանեցին անորությունը։ Ճշմարության սերը չընդունեցին, որ ապրեն, այլ սիրեցին անօրնությունը, դու պատկերացնում ես, մարդիկ սիրում են անօրնությունը, ես տեսել եմ, մենք էլ ենք ժամանակին թաթախված եղել այդ, մենք ումն ենք գովում, որ ավելի լավ վնաս էր տալիս, ավելի լավ գող էր, ավելի լավ ավազակ էր, ավելի լավ թալան չի էր, թե հարստության պատճառով, որ խելք ունի, տեսեք, ոնց է թալանում չի բռնում, հա, գովում էինք վատ բաները, որովհետև սիրում էինք նրանց արածները, բայց այստեղ ինչ ասում, կորուսյալների մեջ շատերը գիտեք ինչ, ասում են Աստծո սիրում ենք, այս օրերին մենք տեսնում ենք, Աստծո սիրում եմ ասում է, բայց եթե սիրում ես, այդ մագնեսին պես սիրտը ինչի է գնում սուտ մարգարություններին, նշանակում է չես սիրում Աստուն, եթե դու Աստուն սիրեիր, սուտ մարգարություններ չէիր ընդունի, սուտ օծյալներին չէիր ընդունի, ների գործերը չէիր ընդունի, շատ են սենց զարմանում է, ոնց կարելի այ մարդ, հո մարդը զոմբի չի, որ հավատա ներին, ընդունի ներին, սիրի նրա ճանապարհը, այո, եթե սեր կա անօրնության հանդեպ, կսիրի անգամ ներին, և կզոմբիանա, չէ կարող ազատվել, ինչ էլ ուզում անի, ինչ անիրավություն էլ ուզում անի, մարդը չի կարող տեսնել կամ էլ տեսնի չի կարող հեռանալ, որտեղ սիրում է, սիրում է այդ անօրենին, սիրում է անօրնությունը, սիրում է վատ ճանապարհը, և ինչպես կարող է հեռանալ, եթե կապանք կա, սիրո կապանք կա, մահվան պես զորավոր է, նա չի կարող իրեն ազատել, բայց հետաքրքիր հայտնություն, ասում է, ճշմարության սերը չընտրեցին, որ փրկվեն կորուստից, չկորսվեն, դրական սեր, ուրեմն եթե ուզում ես ազատվել, պետք է դրական դետալների վրա դնես, ասենք առաջինը, հենց Աստծո վրա դնես քո սերը, և Հովանես ասում է, մենք մահից կյանքի փոխվեցինք, որովհետև սիրում ենք տիրոջ զավակներին, եթե մեկ Աստծո ժողովրդին չի սիրում, նա մահվան մեջ է, կապանքը սիրո ուրիշ տեղ է դրված, ուրիշ բանի հետ է կապված, դրա համար Աստված պատահական չի քեզ փրկելու համար ասում է, սիրիր քո Տերը Աստծուն քո ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով և ամբողջ զորությունով, սիրիր քո փրկության համար է, և նորից
Բոսած մը տերը պետք է գա Տիմոթեոսի նասում։ Իր հայտնությունը ում համար է փրկությունը իրեն սիրողների համար է։ Իսկ մարդիկ իրենց սերը դրել էին տիրոջ վրա, տիրոջ գալուստի վրա, տիրոջ ճանապարհների վրա էին սիրահարվել։ Տիրոջ ավետարանն էին սիրում։ Սիրեցի քո օրենքը, Սամոս 119-ում ասում է։ Սիրեցի քո հրամանները, սիրեցի քո ճանապարհը, սիրեցի քո իրավունքները, ով Աստված։ Սիրեցի քո ճանապարհները։ Դրական սեր, սերը աշխարհի հետ մի կապիր։ Անգամ Տեր ասում է, եթե մեկին հորը, մորը, կնոջը, երեխային իր անձն էլ ինձանից ավելի շատ սիրի, ինձ արժանի չի։ Ինչու՞, որտեղ ոչ իմ հայրը, ոչ մայրս, ոչ էլ որևէ մեկը չի էր աշխարհում, որ նա ճիշտ ճանապարհով կգնա ինձ կտանի հասցնի փրկություն։ Տերը ոչ թե ասում է, նրանց հաշվի մի առ, քո փրկության համար է ասում, հակառակ Տեր ասում է, պատվիր քո հորը մորը, սիրիր քո ընկերին քո անձի պես։ Բայց եթե հարց գա առաջի լինելու ամենամեծը, սիրիր քո Տեր Աստծուն, ամենառաջին և մեծ պատվիրանը սա է, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ էությամբ, սրտով, հոգով, մտքով և զորությամբ։ Կապիր քեզ Աստծո հետ, կապիր քեզ Աստծո ճանապարհի հետ, Աստծո օրենքների հետ, Աստծո հրամանների հետ, Աստծո ավետարանի հետ, Աստծո գալստյան հետ, Աստծո իրավունքի և արդարության հետ կապիր քեզ, Աստծո ժողովրդի հետ կապիր քեզ։ Մի սիրեք աշխարհը, մի սիրեք անօրինությունը, աշխարհի սերը անգամ քեզ կորուստ է տանելու։ Ամենակարծր աշխարհի մեջ, ամենակարծրը քեզ կորուստ է տանելու։ Ամենա կարծես երջանկություն տվող գործողությունը քեզ կորուստ է տանելու, աշխարհում չկա մի բան, եթե սերն անգամ կորուստ է տանում, էլ ուրիշ բաների մասին չեմ խոսում։ Աստված ձեզ պահապան, սիրեք Տեր Աստծուն, սիրեք նրա ճանապարհը, նրա փառքը սիրեք, նրա գալուստը սիրեք, նրա ավետարանը սիրեք, մի փոխեք Աստծուն որևէ բանի հետ Աստծո սերը, փրկության հետ կապեք ձեր սերը, փրկության այդ անպարտելի կապանքը, որ մահից զորավոր է սերը, կապեք ձեր փրկության դետալների հետ, փրկության հեղինակի հետ, ոչ թե աշխարհի հետ, անիրավության վարձի հետ, անօրեն մարդկանց հետ, ուտելու հետ, մեկը շատ է ուզում ուտի, մյուսը շատ ուզում խմի, մյուսը ուրիշ բան է սիրում, արդեն շատ կորստաբեր դետալներ կան, որ ոչ երանի նրանց, որ իրենց այս հզոր միջոցը սերը կապել են դրանց հետ։ Սերը մի նվեր է քեզ մեջ, սիրո հատկությունը, սիրո կարողությունը, որ Աստված է տվել, բայց ճիշտ օգտագործիր, ճիշտ օգտագործիր այդ մեծ միջոցը, ձեռքը կամ կապանքը կամ ինչ ասեմ, ճանապարհը, քեզ պետք է փրկության համար, ոչ թե կորուստի, բայց ցավալի որ շատերը կորուստի հետ են կապել իրենց սերը, ամեն ինչ էլ, ասենք օրինակ հենց վատ բաները ընդհանրապես սիրել պետք չի, բայց ծնող, հայրենիք, երկիր, ամեն ինչ պետք է սիրել, բայց իմացեք, սրանք տիրոշ նվերներն են։ Եթե մենք որևէ բան սիրում ենք տիրոջից ավելի, սա նշանակում է, նվերը ավելի ենք սիրում, քան նվեր տվողին։ Դրա համար շատ ժամանակ մեր ձեռքից գնում է նվերը։ Թողել ենք Աստծուն, նվերը ուզում ենք պինդ բռնել, հնարավոր չի պահես, կետա։ Աստված ձեզ պահապան, սիրեք տիրոջ եկեղեցին, սիրեք տիրոջ երգերը, սիրեք տիրոջ ժողովները, աղոտ քարեկտուես ամեն արգելքներ վերանա եւ Տերը կվերացնի։ Սրանք ամենքը տիրոջ դեմ են, այս հիվանդությունները, այս ամեն ինչը, առաջին նպատակներից մեկը սա է, որ տիրոջ անունը մոռացնել տան։ Պատահական չի, տիրոջ ծննդյան օրերին արգելված է
Տիրոջ ժողովրդի իրար հետ հավաքվեն, որպեսզի Տիրոջ ծնունդը չսիրեն, Տիրոջ ծնունդը չպատմեն, Տիրոջ ծնունդը չհիշատակվի, բայց մենք պետք է հիշենք, մենակ էլ լինես, նստիր հիշիր, կարդա այդ պատմությունները, Աստված ձեզ պահապան։